Ոստի առեք Աստծո սպառազինությունը, որպեսզի կարողանաք չար օրում դեմ կանգնել չարին։ Սուրբ Պողոս Առաքյալը Եփեսացին ուղված նամակից այսօր մեզ էլ է դիմում, սիրելիներ, սիրելի հավատացյալներ, որ մենք էլ ամեն օր ամեն պահ սպառազինվենք Աստծո սպառազինությամբ եւ ամբողջապես սպառազինվենք։ Եվ Աստծո սպառազինությունը յուրաքանչյուր քրիստոնյայի համար այն է, ինչ որ Աստված նախատեսել է մեր փրկության համար. աղոթք, պահք, պարկեշտ, կենցաղավարություն, առաքինի կյանք եւ այն ամենին, ինչ որ փոխանցում է մեր եկեղեցին հայրերից եւ Սուրբ Գրքից մեզ բոլորիս։ Եվ պետք չէ մի մասը կատարել, մի մասը անտեսելով, որովհետեւ ամբողջությամբ պետք է մենք սպառազինվենք Տիրոջով։ Եթե զրահը մի տեղ թերանա կամ մի տեղ չլինի, ապա թշնամու գնդակը կամ թշնամու նետը մխացողները այնտեղից պետք է մեզ խոցի։ Հետևաբար, սիրելիներ, Տիրոջ առաքյալի այս խոսքերը մեզ համար շատ կարևոր են, որովհետեւ մենք այս կյանքում որպես պատերազմողներ ենք, որովհետեւ այս կյանքը մեզ համար բազմաթիվ մարտահրավերներ եւ բազմաթիվ այսպես ճակատներ է մարտադաշտում բացում կյանքի։ Եվ մենք ամեն մեկս պետք է կարողանանք մեր բաժին պատերազմը նախ եւ առաջ յուրաքանչյուր անհատապես մեր բաժին պատերազմը տանել եւ հետո ընդհանուր այս բանակին զորագրվելով Քրիստոսի բանակին կարողանանք մեծ հաղթանակին հասնել եւ այդ հաղթանակի փառքն էլ Տիրոջ հետ կիսել։ Աստված օրհնի ամենքիս։